630 միլիոն դրամի փող կա, սա ի՞նչ է նշանակում։ Սա այն տիպն է, որ ավելի շատ մտահոգում է ընդդիմադիրներին, ինչու ամեն տարի պետ բյուջեից գումար հատկացնել միայն նրա համար, որ սահմանադրական դատարանի 7 դատավորները վաղ կենսաթոշակի գնան։ Վաղը մյուս օր այլ պետական պաշտոնյաները վճռապեք դատարանից վերականգնիչ ասել են մեզ էլ տվեք այդ արտոնություն, եթե չեք տալու, ուրեմն խտրականություն է կիրառում, սրա պատասխանը բավարար տալու։ Իշխանությունը ֆիքսում է, որ այդ մարդիկ հանրության վստահությունը չեն վայելում, ասել է, թե չեն իրականացնում իրենց գործառույթները, եւ մյուս կողմից այսպես խիստ առատաձեռն թոշակներ են բաշխում նրանց պատվավոր անգործության համար։ Գիտեք, ես չեմ կարծում, որ մեր իշխանությունները Ֆրիտյոֆ Նանսենի մերօրյա ժառանգորդներն են եւ բացառիկ մարդասիրությամբ են աչքի ընկնում։ Իշխող ուժն այս քայլը բացատրում է անկախ դատական համակարգ ստեղծելու նպատակով, պնդում են, որ մեծ գումար էլ ստիպված են վճարել, որովհետև տնտեսական զարգացման հիմքում նաև դատավորների դերն է կարևոր, որպես իշխանության երրորդ ուժ։ Այո, 600 միլիոն դրամը քիչ գումար չի, բարձր գինը, բայց այդ բարձր գինը մենք ստիպված ենք վճարել, որովհետև շատ ժամանակ է անցել, ու այդ գինը գնալով տոկոսներով բարձրացել ու մնացել է, այսպես ասենք, մեր ուսերին։ Սա մեկնված ձեռք է, բոլորին։ Դատավորները ըստ էության վաճառում են իրենց մասնագիտական բարոյականությունը փողի դիմաց։ Սա իմ կարծիքով բարոյական տեսանկյունից այո, մեծ քնթահարույց հարց է, եւ ես հույս ունեմ, որ ոչ մի դատավոր այս մեկնած ձեռքը չի սեղմի։ Եթե խնդիրը միայն Հրայք Թովմասյանին Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից հեռացնելն է, Տարոն Սիմոնյանը նկատեց, որ նրա դերը չափազանցված է։ Լինելով Սահմանադրական դատարանի նախագահ, նա ունի ընդամենը 1 ձայն, իսկ սահմանադրական որոշումները կայացվում են նաև մյուս դատավորների ձայնը լսելով։ Եթե Հրայք Թովմասյանը երբևէ որևէ օրենք խախտի, ապական համապատասխան մարմիններ, որոնք կարող են դրանով զբաղվել։ Ընդդիմադիրները կարծում են, որ ինստիտուցիոնալ փոփոխություններ են անհրաժեշտ, նպատակը սահմանադրական փոփոխություններ կազմակերպելն է։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ԺՄԼ Լրատվական։